Արարատյան Հայրապետական թեմի առաջնորդական փոխանորդ Նավասարդ Արքեպիսկոպոս Կճոյանի որոշմամբ թեմի բոլոր եկեղեցիները Կիրակնորիա դպրոցներ կունենան։ Նուբարաշենում Կիրակնորիա դպրոցի առաջին դասն է։ Առժամանակ, մինչև կլուծվեն շենքային պայմանները, Նուբարաշենի վարչական շրջանի աջակցությամբ դասերը կանցկացվեն մշակույթի տանը։ Նուբարաշենի սրբոց նահատակած եկեղեցին 2015-ին է կառուցվել և առայժմ չունի օժանդակ կառույցներ։ 9-ից 13 տարեկան մոտ 30 երեխա արդեն Կիրակնորիա դպրոցի սան է։ Ուսումնասիրում ենք ամբողջ մեր հայոց եկեղեցու պատմությունը, մշակույթը և ինչ շատ դուր է գալիս, քանի որ շատ հետաքրքիր առարկա է։ Ինձ ամենահետաքրքրողը մեր եկեղեցիներն են, ու ինձ դուր է գալիս ոչ միայն եկեղեցիներ, նաև Ընկեր Պետրոսյանի դասավանդված առարկան հայոց եկեղեցու պատմությունը։ Ամենահետաքրքիրը ինձ թվում է մեր համար և կոնկրետ մեր 6-րդ դասարանի ու մնացածի համար, որ գնալու ենք ուխտագնացությունների։ Նարինե Պետրոսյանը Կիրակնորիա դպրոցի առայժմ միակ մանկավարժն է, հատուկ վերապատրաստում է անցել։ Ոչ միայն լինի աստվածաշնչյան գրքի ուսուցում, այլ նաև դրանք կիրառվի խաղերի միջոցով, խաչբառներ կլինեն, հատագործիքներով պատրաստված կլինեն, այլ մոտիվացնող խաղեր, ավելի ինտերակտիվ լինելու համար։ Անկախ ամեն ինչից ժամանակները փոխվել են, թե չեն փոխվել, բայց մշտապես գայթակղությունները կան և ասեմ, որ օրինակ, ասենք համացանցի միջոցով կամ առի տեխնոլոգիաների միջոցով մեղքը, վատ առարկները ավելի հեշտ է քարոզվում։ Եվ սա էլ մի տեսակ պիտի խթան հանդիսանա, որ մարդը արդեն մանկուց պատրաստվի, ճանաչի ասում և դրանով փորձի ասում միացած լինել և ավելի հեռու լինել տարատեսակ վատ ազդեցություններից։ Սոնա Խաչատրյան, Հարություն Տոլանյան, եկեղեցական կյանք։